Ախալ ցիխի ասպինձը ադիգենի և բորջոմի մեծամասնական ընտրատեղամասում խորհրդարանական ընտրություններին քաղաքացիների ձայները հաշվելուց հետո մեծամասնական և համամասնական կարգով հաղթեց վրացական երազանքն ու նրա թեկնածուն։ Ամփոփիչ որոշումը հրապարակել է այնպես, որ ոչ մի ընտրամասում կրկնակի հաշվարկ չի ընթացել։ Այս պահանջով Ախալ ցիխում 10-ից ավելի բողոք է գրվել։ Ով է կողմ չբավարարել երիտասարդ իրավաբանների միության բողոքը։ Միասնական ազգային շարժման ներկայացուցիչները բողոք են ներկայացրել և պահանջել, որ Բորջոմի 3-րդ և 8-րդ ընտրատեղամասերում ձայների վերահաշվարկ կկատարվի։ Ըստ հեղինակների, QVC-ի 20-րդ ընտրատեղամասում կորել են նաև մեկական, համամասնական և մեծամասնական քվեաթերթիկներ։ Բորջոմի 8-րդ ընտրատեղամասի արձանագրության համաձայն ներկայացել է 415 ընտրող, իսկ ձայները հաշվելու ժամանակ պարզվել է, որ քվեաթերթիկները 2-ով պակաս են 413։ Ընտրական վարչակազմն ընդհանրապես, անգամ քննարկման գործընթացին չհրավիրեց մեզ որպես կողմ։ Միայն սպիտակ թղթի վրա գրված բացատրագիրն էր, որն առանց բողոքարկման հանձնաժողովի բոլոր անդամները ստորագրում էին, և սրա վրա են հենվում վերադաս բոլոր ընտրական մարմինները, ըստ սրա են անում եզրակացություն և որոշում ընդունում։ Օրինակ, ինչու ընտրական հանձնաժողովն առանց բողոքարկման վստահեց մի կողմին, այն դեպքում, երբ կարող էր նաև մեզ հրավիրել և մենք նույնպես կունենայինք ապացույցներ։ Ինչու են որոշ ընտրատեղամասերում կորչում քվեաթերթիկները։ Ինչպես են անհետանում այդ քվեաթերթիկները։ Որպես պատասխան օգտագործում են այն, որ ընտրական օրենսգիրքն ընդունում է պակասը, բայց դա պետք է տրամաբանական լինի։ Ադիգենի Վարխանի գյուղի 7-րդ ընտրատեղամասում երկուական, մեծամասնական և համամասնական քվեաթերթիկ է անհետացել։ Ամփոփիչ արձանագրության համաձայն ընտրատեղամասում գրանցվել է 853 դիմորդ, իսկ օրվա ավարտին ձայները հաշվելուց հետո քվեատուփից հանել են 851 քվեաթերթիկ։ Անհամապատասխանության դեմ միջազգային թափանցիկություն Վրաստանը բողոքել է Ախալցիխեի ընտրական հանձնաժողովում, սակայն հանձնաժողովը բողոքը չի քննարկել։ Կարծում եմ, որ եթե հանձնաժողովները նմանատիպ բողոքները քննարկեին և կրկնակի հաշվեին ձայները, շատ կասկածներ կանհետանային և շատ հարցերի կտրվեր պատասխան։ Օրինակ, հստակ էին, թե ոչ ընտրությունների արդյունքները, կամ որքանով ճիշտ հաշվեցին ձայները։ Անհամապատասխան արձանագրությունների վերաբերյալ ընտրական հանձնաժողովում բողոքել է նաև բազմազգ Վրաստանը։ Դիտարկող կազմակերպությունն արձանագրությունն ուսումնասիրելուց հետո հայտնաբերել է, որ Ախալցիխեի 4-րդ ընտրատեղամասում ձայները հաշվարկելու ժամանակ հայտնի է դարձել, որ քվեատուփից 1 համամասնական և 2 մեծամասնական քվեաթերթիկ է ավելացել։ Բազմազգ Վրաստանը ձայների հաշվարկման հետ մեկտեղ պահանջել է պատասխանատվության ենթարկել հանձնաժողովի նախագահին և քարտուղարին։ Ախալցիխեի ընտրական հանձնաժողովը բողոքը չի քննարկել։ Պահանջեցինք, որ ամփոփիչ արձանագրությունն անբավ էր համարվել, հանձնաժողովը հաշվեր արդյունքները և ով էր գտնել։ Արդյոք ավել էին այդ 4 քվեաթերթիկները, թե տեխնիկական խնդիրներ կար։ Ինչպես անհետացավ 2 մեծամասնական քվեաթերթիկ Ախալցիխեի 4-րդ ընտրատեղամասից և ինչպես քվեատուփում ավելացավ 1 ավելորդ համամասնական քվեաթերթիկ։ Այս հարցի վերաբերյալ հանձնաժողովում ասում են, որ գրանցողն ընտրողին սխալմամբ 2 մեծամասնական քվեաթերթիկ է տվել, իսկ այս մասին բացատրագիրը գրել է հենց քվեարկության օրը։ Եթե անգամ չգրեր բացատրագիրն, իսկի ընթացքում այս հարցը կհնչեցներ և միևնույն է կքննարկեինք։ Չգիտես ինչու ընտրական անձանց և դիտորդների ներգրավված կողմերը միշտ կարծում են, որ եթե նրանք չխառնվեն, մենք չենք գտնի խնդիրը։ Մեր նախաձեռնությամբ ընտրական հանձնաժողովը նույնպես քննարկում է։ 2 կազմակերպությունների բողոքը չի նշանակում, որ անպայման կամ պետք է պատժվեր կամ պատասխան դրվեր։ Ճիշտ է, տեղի է ունեցել թյուրիմացություն, 1 քվեաթերթիկ ավել էր, բայց սա ունի իր տրամաբանական բացատրությունը, որ գրանցողը սխալմամբ է քվեաթերթիկը ավել տվել, որի վերաբերյալ անմիջապես բացատրություն է գրել։ Պրոպորցիոնալ, թումցա ամաս, կոնդա թավիզի լոգիկուրի ախսնա։ 4-րդ ընտրատեղամասի ամփոփիչ արձանագրության վերաբերյալ դիտորդ կազմակերպության և Ախալցիխեի հանձնաժողովի միջև ծակած վեճը շարունակվեց դատարանում։ Դատավորը արդար ընտրությունների բողոքը չի բավարարել։ Այս պատճառով բողոքը հետ վերցրեց նաև բազմազգ Վրաստանը, որը նույն ընտրատարածքում ձայների կրկնակի հաշվարկում էր պահանջում։ Դիտարկող կազմակերպություններն ասում են, որ Ախալցիխեի ընտրական հանձնաժողովը բացառություն չէ։ Քաղաքական ուժերը ձայների վերահաշվարկ պահանջել են Վրաստանի գրեթե բոլոր ընտրատեղամասերում։ Холодрам дени ме маткани да акма опила.